հարցիս բարմանուկյան շնորհակալ եմ շատ հարցազրույցի մեր հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերելու համար, շնորհակալություն։ Պարմանուկյան, թերևս սկսենք տնտեսական իրավիճակից, 2020 թվականը մեղմ ասած բարենպաստ չէ տնտեսական առումով, բոլոր այսպես ոլորտներում ունենք անկումային թվեր, և կանխատեսումները նույնպես դրական չեն այս տարվա համար, մեղմ ասած շատ փորձագետներ կանխատեսում են ընդհանուր միջև տնտեսական կոլապս, նշվում է, որ գուցե նաև լինի իրավիճակ, որ պետությունը չկարողանա վճարել թոշակ աշխատավարձ պետական սեկտորի աշխատողներին։ Կխնդրեմ ձեր փորձագիտական կարծիքը այս առումով, ինչպիսի իրավիճակ ունենք և առաջիկա ամիսներին ինչ սպասել։ Ես հարցին մոտենամ վերջի հատվածից ձեր հարցադրման, տեսեք, կապված կոլապսի և այն իրավիճակի հետ, որ հնարավոր է այն տարբերակը, որ պետությունի վիճակի չլինի թոշակները վճարել, դա կարող է լինել միայն այն պարագ, այնուհետև գործող իշխանությունները մնան, քանի որ նրանք չունեն և այն ունակությունները, որ երկիրը այս կոլապսի միջակայքից դուրս բերեն, և չունեն նաև այդ ցանկությունը իրենք։ 20 թվականը մեր պատմության մեջ ամենաաղետալի, ամենաառումով տարին է Հայաստանի հայ ժողովրդի համար։ Եվ տեսեք ինչ է տեղի ունենում, 21 թվականում մենք արդեն մտնում ենք թանկացումների ալիքով, և շուտով երկրորդ թանկացումների ալիքը կհավացի մեզ, դա պայմանավորված է գազի գնի բարձրացմամբ, որն անխուսափելի է կապված դոլարի թանկացման և դրա միաժեզերկման հետ կապված, ինչպես նաև էլեկտրոէներգիայի թանկացումը, այնուհետև նաև մեր պետական պատկան մարմինների հանցավոր անգործությունը, մեկ օրինակ միայն ձեզ ներկայացնեմ, համաշխարհային շուկայում կարագի գինը բարձրացել է չնչին, բայց Հայաստանում տոկոսայինով, եթե մենք նայենք, մի քանի անգամ ավելի շատ է բարձրացել։ Այստեղ հասկանալի է, որ բիզնեսմենը, որը ներկրում է կարագի ռիսկերը գնահատելու պարագայում, որտեղ մեր երկրում շատ անկայուն վիճակ է և ամեն օր դրա մարդը զրկվում է, այս պարագայում ավելի շատ է թանկացնում, բայց պետական պատկան մարմինները պետք է լինեն այն մարմինները, ովքեր պետք է արձագանքեն և պաշտպանեն սպարողին քաղաքացուն։ Դա մի օրինակ, որ մեր պատկան մարմինները ի վիճակի չեն և չունեն այդ ունակությունները, որպեսզի կարողանան ճիշտ կառավարել։ Հաջորդ մեկ օրինակ ձեզ ներկայացնեմ, տեսեք, 21 թվականի ներկայացված հաստատված բյուջեն ինքնաուզ բյուջե է, այսինքն այն, ինչը 19 թվականի ներկայացրել են 20-ի, թեթևակի փոփոխությունների արդյունքում 21 թվականին նույնն է։ Ինչի արտացոլում մեր մարտահրավերն ու խնդիրները, որոնց զբաղվեցինք անցած տարի։ Միանշանակ չի արտացոլվում, դե հասկանալի էր, որ կարող ենք մենք ասել, որ այս ամենը տեղի ունեցավ պատերազմի ժամանակ, բայց հիմա կառավարությունը պարտավոր է հասարակության ներկայացնել վերանախագծված բյուջեն, ներկայացնի ծախսերը ինչ ուղղությամբ է ուղղում ինքը, քանի որ բոլորս տեսնում ենք, իմ համար շատ անհասկանալի է, որ այս ծանր պատերազմից հետո պաշտպանական բյուջեն ավելացել է 3.6 միլիարդ դրամով, այնինչ ոստիկանության ծախսերը շուրջ 20 միլիարդ դրամ կամ վարչապետի ապարատի ծախսերը շուրջ 7 միլիարդ, եթե չեմ սխալվում թվերը, պարզ է, չէ՞, ոստիկանության ծախսերն ավելացնում են զուտ նրա համար, քանի որ այսօր գործող իշխանությունը փորձում է պաշտպանել ոստիկանական պատնեշի միջոցով, և այդ ոստիկաններն, ովքեր այս ցրտին փողոցում կանգնում են, այս մարդկանց, չգիտեմ, կամ պարգևավճար, կամ աշխատավարձը պետք է բարձրացնեն։ Պարգևավճարի ցուցանիշները կարծեմ հրապարակվեցին։ Ահա, և իրենք ավելացնեն այս պարագայում։ Ինչն է հետաքրքիր, որ իրենք փոխանակ պաշտպանական համակարգի կամ սոցիալական խնդիրներ լուծելու միջոցառումներ իրականացնեն, իրենք այս փուլում իրենց պարգևավճարներ, իրենց սուրբ կովն է, անձեռնամխելի է, պիտի լինի պարտադիր ձևով, ոստիկանությանն են ավելացնում, և տարիներ ի վեր ընդդիմադիր դաշտում գործող Նիկոլ Փաշինյանը, որ տենց հուզումնական ֆոնի վրա երգում ու լաց էր լինում, ասում էր, որ վարչապետի կամ գործող նախագահի ծախսերն ուռճացված են, իր ժամանակ և վարչապետի աշխատակազմն ավելի շատացավ, որ ասում էր, նստած շարիկ են գլորում, հիմա շարիկ գլորում են իրենք, և ասեմ ավելացնեմ, նորից ծախսերն է ավելացնում, այսինքն փոխանակ իրենք իրենց ծախսերը կրճատեն և սոցիալական ուղություններով ուղեն, կամ մտածեն այն ոլորտները, որտեղ որ լրացուցիչ էֆեկտ կարող են ստեղծել և բյուջեի մուտքեր կարող են ապավել այդ ուղղությամբ ծախսեմ, ընդհակառակը իրենք իրենց շռայլություններին թույլ տալիս։ Դե այդ օպտիմալացումը, որի մասին այդքան ասում են, կարծես թե սահմանափակվեց մի քանի ծառայողական մեքենաների կրճատմամբ ընդամենը։ Եվ վերջ, և դրան մնացած բոլոր ոլորտներում, պետական ապարատներում իրենք իրենց հետ նոր ինչ-որ անհասկանալի կերպարներ, ովքեր իրավիճակին ոչ տիրապետում են, ոչ մասնագետ են,
եկան սկսեցին պետական համակարգում աշխատել եւ դրա վառ ապացույցը եթե մի պամենք պատկերացնենք այնպես որ մղավում էին լաց են լինում ասում էին նախկինները թալանել են թալանել են ես մի օր առիթով իրենց այդ հայտնի տեն խոսացողներից մեկին հարց ուղեցի ասի ինչքան էին նախկինները տարեկան թալանում որ պարզ շարքային քաղաքացին հասկանա 20% ինձ ասաց մի պաշտպանի նվազագույնը 50% թալանում էին ասի 50%-ը չասեն 20%-ը որպես ընդունենք սանդղակ, առաջնորդվենք առաջ։ 20%-ի պարագայում պետք է մեր բյուջեն նվազագույնը տարին 550 միլիոն դոլարից ավել լրացուցիչ գումար մուտքագրվեր։ Հիմա տեղեք, եթե դուք ասում եք, որ դուք փայլուն տաղանդ եք, ձեզանից խելացի ոչ մեկ չկա, և մենք եթե տեսնում ենք, որ բյուջեի գումարն ավելացել է մի 150-160 միլիոն դոլարով, որը պայմանավորված էր ավտոմեքենաների մաքսաձեռքով, այսօր խոսում եմ ես նկարագրեմ 19 թվական, որտեղ 20 շատ ծանր է։ Ասում եմ, ես պարագայում ստացվում որտեղ եք ամենալավ թալանչին էլ եք դուք, ամենալավ նախկինն էլ եք դուք, որովհետև ձեր քաղաքական հայրը հայտնի նախկինն է, Վանոս Իրադարյանի կադրն է Նիկոլ Փաշինյան, եւ ես պարագայում ստացվում ենք ինչ, որ եթե դուք փայլուն կառավարում եք, գողություն չկա, պետք է բյուջեն այդքան աճուններ, եթե չունի, ուրեմն դուք էլ եք թալանում։ Ես չեմ ուզում ասել, որ դուք անգրագետ տգետներ եք, որովհետև դուք ասում եք շատ խելացի եք, շատ տաղանդավոր, ուրեմն դուք նորոյա ամենալավ թալանչիներն եք։ Ձեր հայլային մտածելակերպով պատասխանեմ ձեզ։ Հիմա մեր երկրում տեսեք, առաջի թանկացումները եղավ, երկրորդը կապված լույսի ու գազի թանկացման հետ բոլոր արտադրությունները թանկանալու են, ուզենք թե մենք չուզենք, եւ քաղաքացին թվում է, թե էլեկտրոէներգիայի թանկացման համար ինքը չի վճարում, իրական պատկերը այն է, որ լույսը շուրջ 6 դրամով է թանկացել, եւ այստեղ պետությունն ունի իր մեղքը։ Մեղքերից առաջինը որն էր, ատոմակայանը վերազինելու ժամանակ, երբ որ հրաժարվեցին ռուսական վարկից, շուրջ 130 միլիոն դոլար էր, եթե չեմ սխալվում, այս պարագայում ստիպված եղանք հետո ավելի թանկ մենք ձեռք բերենք, քանի որ հրաժարվեցին ռուսական վարկից։ Հատուկ եմ ուզում նշել, որ գործող կառավարությունը եւ այս քայլով նեղացած Ռուսաստանի Դաշնությանը, այնուհետև ստիպված ատոմականը ավելի ուշ գնաց վերազինման, որի արդյունքում ստացվեց, որ այս տարի պլանային այդ վերազինում ամենաերկար ժամանակահատվածում է լինում եւ մեխանիկորեն լույսի սակագինը բարձրացավ։ Եվ 6 դրամ թանկանալու պարագայում 2 դրամը, այսինքն որպես այդպիսին պետությունը վերցնում է իր վրա կերևա ինչ տարբերակով է լինում, 4 դրամը մնում է սպառողների վրա։ 4 դրամը մնում է սպառողների վրա, եւ 4 դրամը սպառողների վրա ինչպես են տարանջատը, այն քիչ ծախսողները թվում է թե իրանք չեն վճարում, իսկ շատ ծախսողները արտադրության մեջ սպառողները որ կան, որը հետագայում խանութ գնալուց արդեն մենք չգիտեմ, պահածո գնելուց պիտի մենք ավելի թանկ վճարենք, որովհետեւ դա արտացոլում է, ասենք ներառում է դրա ինքնարժեքի մեջ։ Ստացվում է 4 դրամը էլի մեր քաղաքացին է վճարում, 4 դրամը վճարում է, իսկ 2 դրամը ատոմականը հետագայում պիտի փոխատուցի, ինչ որ սխեման այդ տարբերակով են իրանք մտածել։ Հիմա դա լինելու է երկրորդ թանկացումը, հաջորդիվ, քանի որ Հայաստանի Հանրապետություն ներդրումներ չի գալիս եւ մեր դրամը գնալով արժե զրկվում է, հաջորդիվ դրանի կայունացման համար շատ կարեւոր է, թե մեր երկրից ինչը արտահանվում։ Եվ եթե մենք նայենք, որ Սոտքի հանքը ինչ որ անհասկանալի իրավիճակ, հանք արդյունաբերություն անհասկանալի վիճակում է, երկրում ներդրում չի գալիս, դոլար չի գալիս, արտանվող ապրանք չունենք, որ որպես այդպեսին այդ դոլարը գնա, հասկանում եք, չէ՞, որ գա մեր երկիր, ստացվում է, որ վտանգ կա, որ պահոցային ֆոնդը չի կարողանա այդքան երկար դիմակայել, դրամը նորից կարժեզրկվի, արժեզրկվելու պարագայում ամեն ինչը նորից կթանկանա, նորից կթանկանա, եւ այս ալիքը շարունակաբար կլինի մեր երկրի համար, որը շատ աղետալի է։ Բնականաբար կբերի սոցիալական, չասենք, խնդիրների եւ այս ֆոնին նաև կուզեի խոսենք արտաքին պարտքի մասին, պարոն Մանուկյան, այս իշխանությունը երբ դեռ ընդդիմությունը շատ էր սիրում նաև անդրադառնալ այս հարցին եւ նշում էր, որ չի կարելի այսպես շարունակել, նույնիսկ Նիկոլ Փաշինյանը մի քանի անգամ ազգային ժողովում հատուկ արտաքին պարտքի նվիրված ելույթներ էր ունենում եւ խոսում է, որ արդեն շատ վտանգավոր կետի ենք մոտեցել, դա հետո մեր սերումներն են վճարելու այսպես իր սիրած ոճով։ Հիմա այս 2.5-3 տարիների ընթացքում մեր արտաքին պարտքը գնալով ավելանում է եւ նախորդ կառավարության ինքնին ավելացավ 7.4 միլիոն դոլարով, այդ գումարն ուղղվելու է առողջապահության նախարարության ինչ որ վերազինումների համար։ Այս պահին ինչպես կգնահատեք արտաքին պարտքի առումով մեր իրավիճակը, այդ վտանգավոր շեմին հասել ենք, թե գուցե նաեւ հատել ենք։ Տեսեք, արտաքին պարտքը, եթե դու վերցնում ես եւ ճիշտ ուղղությամբ դու կարողանում ես ներդրում կատարել տնտեսությանդ մեջ, որը հետագայում կարողանում է իր ֆիդբեքը դու ստանաս, այսինքն լրացուցիչ արժեք է ստեղծում մեր երկրում, շատ ծանր երևույթ չի արտաքին պարտք ունելը, բայց երբ որ դու արտաքին պարտքը վերցնում ես եւ ուղում ես միայն սպառման,
դա դառնում է չարիք մեր երկրի համար։ Իհարկե, այսօր մենք հասել ենք այդ վտանգավոր շեմին եւ շարունակելու ենք մենք արտաքին պարտք վերցնել։ Նիկոլ Փաշինյանի օրոք մեր երկրի արտաքին պարտը 2 միլիարդից ավելի գնաց դոլարային առումով ներկայացրած։ Եվ ի՞նչն է հետաքրքիր, այն որ խոսում են շարքային քաղաքացու համար միգուցե սա տեսանելի չի, որ մեր երկիրը նորից լրացուցիչ 2 միլիարդ դոլար պարտք վերցրեց։ Եթե մենք ամբողջական վերցնում ենք մեր երկրի ամբողջ արտաքին պարտքը, ստացվում է որ 30 տարվա մեջ իր կառավարման տարիների որ բաժանում ենք ամենաշատ արտաքին պարտք գործող իշխանությունն է վերցրել։ Եվ հիմա հարց բոլորին անխտիր, այդ 2 միլիարդ դոլարը որ մեր երկրում եկել է մեր երկիր, ինչ ուղղությամբ է ուղղվել, մնացորդային արժեքը ինչ է ստեղծվել մեր երկրում։ Եթե մենք հետադարձ գնում ենք դեպի օրինակ 98-2008 թվականները, ինչ ենք տեսնում, որ եթե թեկուզ արտաքին պարտք է վերցրել, մնացորդային ինչ արժեքներ է ստեղծվել, ողորմման համակարգները դարձել էին ինքնահոս, այսինքն ջրամբարներից դուրս եկող գետերով գալիս էր ամբողջությամբ ինքնահոս ջրվում էր, դա մնացորդային արժեքը դառնում էր այն, որ գյուղացին կարողանում էր ավելի էժան գնով ունենալ ոռոգման ջուր, ոռոգեր, այգին մշակել, գյուղացին ամրանում էր հողին իր երկրին, այսինքն հայրենասիրության մի մոտիվացիա, ու ցանկացած այլ ծրագիր ուղղակի մեկ էս ներկայացրեցի, գործող իշխանությունը ոչ մի մնացորդային արժեք ստեղծող տնտեսական միջոցառում չի իրականացրել, իսկ արտաքին պարտքը այս տարի վստահեցնում այդքանով չի սահմանափակվելու և առավել քան վստահ են, որ նվազագույնը 1 միլիարդ դոլարից ավելի պաշտպանական համակարգին է անհրաժեշտ, որ վերցնենք ուղղակի այդ ուղղությամբ, եւ եւս 1.5 միլիարդ դեր պետք է մնացած տնտեսական միջոցառումներ իրականացնելու համար, նվազագույնը մեծ է ասում, որտեղ դա տարին նոր է սկսվել, ստեղության առաջին ամիսներ ընդամենը եւ արդեն ունենք վերջը։ Հա, եւ ենթակառուցվածքները, որոնք որ մանավաց Յունիքի մարզում մենք տեսանք ինչ տեղի ունեցավ, պետք է վերականգնվի, նորը ստեղծվի եւ այս պարագայում այդ գումարները խիստ անհրաժեշտ են, բայց ինչն է իմ համար խիստ կարևոր, որ այդ արտաքին պարտքը պիտի վերցնեն, լինեն այնպիսի երկրի ղեկավարներ, այնպիսի մարդիկ, ովքեր գիտակցեն ամենակարևորը, իզորու լինեն իրենք ու նաեւ ցանկություն ունենան, հայրենասիրություն ունենան, գործող կառավարությունը իր ղեկավարով նմանատիպ ոչ մի հատկությամբ օժտված չի, այսինքն նա չունի մոտիվացիա, չի գիտակցում, որ նա անհրաժեշտություն եւ չունի այդ հայրենասիրությունը, հետեւաբար այդ արտաքին պարտ վերցնելը կլինի վերցնել եւ մսխել, որը որ մենք տեսնում ենք, կամ վերցնել ուղղել ոստիկանական համակարգին կամ վարչապետի ծախսերի ավելացմանը, որը շատ շատ անհասկանալի է ու չեմ կարծում, որ ինչ-որ մեկը կողջունի այդ քայլը, նոր ավտոմեքենա գնել, ինքնաթիռով վոյաժներ անել ու նմանատիպ շատ շատ այլ բաներ։ Շատ ավստայության պարոնոկեն պատասխանացիք իմ 100-րդ հարցին, այսքան տնտեսական խնդիրների ու մարտահրավերների մասին խոսեցիք, այդպես թվարկեցիք, եւ այս պարագայում ինչքանով են համարժեք կառավարության քայլերը, օրինակ մենք տեսնում ենք, որ նոր վարչապետը խոսում է, որ պետք է ինչ-որ համալրում իրականացնել տնտեսական ծրագրերում եւ օրինակ կառավարության նիստում այդպես նոր տոն ենք ավելացնում հարկոճարողի օր, ինչքանով են այս քայլերը համարժեք են մարտահրավերներին, որ այսօր մենք ունենք, եւ արդյոք ունի այդքան ներուժ այդ կառավարությունը դիմագրել այս խնդիրներին։ Գործող կառավարությունը չունի այդ ներուժը, չունի նկատմամբ այդ վստահությունը տնտեսվարողների կողմից, քանի որ իր գործելավերջով 2.5 տարով նա ցույց տվեց, որ պարբերաբար նույն ներդրումային ծրագրերին նա քարկոցում է մի քանի ներդրումային ծրագրեր, կար որոնք որ փակվեցին գործող կառավարության միջամտությամբ եւ անմիջական վերահսկողությամբ, ինչպես նաեւ պետությունը որպես այդպիսին տնտեսվարողի կողքին ոչ թե գործընկերով ձեռքից բռնում եւ նրան օգտվում էր քայլեր կայքարել, ինչպես ասվում էր, հա, այլ հակառակներ նրան գործում, այսինքն չկա մի ոլորտ, այսինքն գնում ցույց է տալիս գործող վարչապետը, որ նա գիրովականում ավտոմեքենայի գործաներ բացում, հետո փակվում էր մարալիկում, ինչ որ այդպես արտադրություն բամբաղ կետ կապված գնում բացումը կատարներ, որից հետո փակվում էր անհասկանալի քեսերի գործարանը, ու այդպես շատ-շատ բազում, այսինքն բոլոր այդ քայլերը եղել են կերտիկներ եւ վերջ, այսինքն խնդիր չի դրվել, խնդիր չի դրվել ստեղծել մի ոլորտ, աջակցել մի ոլորտին, որը հետագայում կդառնա ազգային արժեք։ Տեսեք, մի օրինակ ես ձեզ բերեմ, մինչ 2002 թվականը Հայաստանի Հանրապետությունը չի պարտացել իր գինեգործությամբ, այսինքն խորհրդային տարիներին Հայաստանը միայն կոնյակ էր կարողանում արտադրել, այնինչ 2000-ականների սկզբներին խնդիր դրվեց, որ մեր երկրում գինեգործությունը պետք է դառնա այսպես ասած ազգային արժեք, եւ սկզբից Արարատ կոնյակի գործարանին
այն ժամանակվա գործող իշխանության պահանջով եւ խնդրանքով սկսեցին արտադրել գինի, հետո նրանք պրոֆիլը չփոխեցին, հաջորդ իվ կարասի վառ օրինակը եւ Հայաստանը հաջորդ իվ, տեսեք, ռոռոկման համակարգ ինքնահոս ռոռոկում հաջորդ իվ բերել ենք նոր մեթոդաբանությամբ նոր շունչով գինեգործություն, որ այսօր մենք հպարտանում ենք, որ հայերս մենք ունենք շատ-շատ գինիներ, ունենք գինուտոն, գինու փառատոն եւ հպարտանում են դնով։ Գործող կառավարությունը նմանատիպ ոչ մի քայլ չի կատարել։ Եվ այն արժեքը, որը ստեղծվել էր այդ թվականներին, այսօր բոլորս վայելում ենք դրա արդյունքում։ Հիմա տեսեք, մեղադրում են ժամանակին, որ ասում են ծաղկազորը այն ժամանակվա գործող նախագահ ստեղծեց իր համար, բայց բոլորս այսօր գիտակցում ենք, որ ծաղկազորը դարձել է մեր տուրիստական կենտրոնը եւ ռուս դաուկասպորտի սիրահարները գալիս են, վայելում են։ Եվ այսօր բոլորի համար ակնհայտ է, որ այն մարդկանց մեղադրանքը հնչեցնում են, որ դու սարքել ես քո հաճույքի համար, այսպես ասած, այսօր այդ բոլորը հայ ազգի հաճույքների տեղն է դարձել, հայերի վայելքի տեղն է դարձել։ Տնտեսության փոխ, այսպես ասենք, ներարկելու միջոց է։ Իհարկե, իհարկե, գործող կառավարությունը, գործող կառավարությունը թող նմանատիպ մեկ մնացորդային, ես երկու մնացորդային արժեքով ցույց տվեցի ուղղությունները, որը որ պետությունը ձեռքից բռնել, բարձրացրել, ասել հիմա դու արդեն կարող ես քո գլուխը բարձր պահել եւ քայլել առաջ բիզնեսին։ Երկու վառ օրինակ բերեցի։ Նման տիպ օրինակները շատ-շատ են։ Գործող կառավարություն, նորից եմ կրկնում, իրենք կներեք մի քիչ այսպես հռետորական ձևով ասեմ, իրենք այդ կալիբրի մտածելակերպի տեր մարդիկ չեն։ Իրենք չունեն այդ մտածելակերպը, որ կարողանան իրենք գնան առաջ։ Եվ այս ծանր հարվածները մենք տեսանք 2.5 տարում, իրենք ուր բերեցին, հասցրեցին։ Հիմա շարունակությունը ուր են գնում։ Հիմա ազատ անկման մեջ է մեր երկիրը։ Միչև որտեղ անցնելու ես, դա չեմ կարողանում հասկանալ։ Միչև որ իրենք հեռանան, դա ակնհայտ է, որ իրենք պետք է հեռանան։ Հեռանալուց հետո էլ եմ ասում, եթե ծանր հետևանքները մենք զգալու ենք մոտակա մի տարի, հետո նոր փորձելու եմ մեր երկիրը քայլեր անի ու բարձրանա։ Շատ լավ։ Պարոն Մանուկյան, կուզեմ նաև խոսենք զինվորների ապահովագրության հիմնադրամից։ Դուք որպես հոգաբարձությունների խորհրդի նախկին անդամ մշտապես հատկապես այս վերջին 3 տարիների ընթացքում բարձրաձայնել եք այն խնդիրների մասին, որոնց առաջ բախվել է հիմնադրամը, եւ վերջին, այսպես պատերազմի շրջանում մենք ականատես եղանք, որ այսպես տարօրինակ փոփոխություններ կատարվեցին հիմնադրամում։ Խնդրեմ, ձեր գնահատականը ինչի հետ է սա կապված։ Տեսեք, վերջին շրջանում երկու ուշագրավ փոփոխություններ տեղի ունեցավ։ Առաջինը, նախ ես անդրադարձա, որ գործող կառավարությունը իր հանցավոր անգործությունում կապված անհայտ կորածների հետ եւ չուզեցա տեսնել դրա տակ վերջին տողատակում սրբապղծությունը նրանց կողմից, որ քայլեր չէր կատարվում, եւ անհայտ կորածները 2.5 տարի հետո նոր կարող էին դառնալ հիմնադրամի շահառու, եւ նաեւ ստեղ հոգեբանական խնդիր կար, որ ընտանիքը պետք է գնար դիմել դատարան, ովքեր կամ մահացած ճանաչեք, կամ անհայտ կորած ճանաչեք։ Եվ որ այս խնդիրը բարձրաձայնեցի շատ արագ, որտեղ մամուլում ես շնորհակալ եմ նաեւ լրատվական միջոցներից, ովքեր արձագանքում են իմ այդ բացասած խնդիրներին, այդ ճնշման արդյունքում նրանք փոխեցին օրենքի մեջ, 1 տարի դարձրեցին, որ իմ համար էլի ընդունելի չի, բայց շարունակելու եմ պայքարել։ Հաջորդ իվ խնդիրը, որ կար, ինչ տեղի ունեցավ։ Հիմնադրամում ես նշում եմ, որ այսօր էլ նշում եմ, նվազագույնը միանվագ գումար վճարելու համար 50 միլիարդ դրամի նվազագույնը խնդիր կա։ Օրենքի փոփոխությունը, որ իրենք բերեցին, ներկայացրեցին, որ 1000 դրամը դարձավ մինչև 15000 դրամ վճարել։ Տեսեք, առաջինը ազգային ժողովի երկու բաժինները տվեցին բացասական կարծիք, ասցին, որ օրենքը պետք է լրամշակվի, որովհետև մի օրենք են իրենք բերել, ասում են մենք ուզում ենք փոփոխություն կատարել, չգիտեմ, 300000 դրամ հարկ վճարողին դարձնենք 500000, 5000 դրամ կամ 1.5 միլիոն ստացողին 15000 դրամ։ Մի պարագայ մի մարդու վրա 1% փոփոխություն է լինում, մեկ ուրիշի վրա 2%, էլ այսինքն այդտեղ տրամաբանությունն է, համաչափությունն է չկա։ Երկրորդ խնդիր, եթե դու փոփոխություն ես կատարում, առաջինը պետք է դու ներկայացնես, ինչի համար ես դու դա անում, այսինքն դու ունես ֆինանսական խնդիր, ընդունենք 2 միլիարդ դրամ ամսական նվազագույնը, ուրեմն դու փոփոխությունը կատարում ես այս տարբերակով։ Երկրորդը պետք է ներկայացնես, թե ինչքան գումար ես ակնկալում, որ պիտի ստանաս փոփոխության արդյունքում, ոչ նակար, ոչ նակար։ Հաջորդի փոփոխությունը, որ կար, ինչ տեղի ունեցավ, իրենք որոշեցին, որ հիմնադրամ պետք է ունենա վարչական ծախսեր, որը 2% պիտի լինի։ Նախկինում չկա, չէ՞։ Նախկինում չի եղել։ Նախկինում ոչ մի դրամ հիմնադրամը վարչական ծախսեր չի ունեցել։ Եվ տեսեք, հիմնադրամում կա շուրջ 30 միլիարդ դրամ գումար, եւ 2% առաջի տավան աններ 600 միլիոն դրամ։
Եվ այս պարագայում ես բարձրացան է չասի, ուսա պարկերը գտել են միջոց, որպեսի զոհված ընտանիքից 600 միլիոն դրամ գողանան։ Եվ այն ճնշումը, որը որ լրատվական միջոցների կողմից եղավ նրանց վրա, իրենք որոշեցին, որ այս տարվա ծախսը կենտրոնական բանկը կվերցնի իր վրա, հաջորդիվ տարիները ծախսը լինելու է։ Եկեք հասկանանք, եթե տարեկան մոտ 7 միլիարդ դրամ պետք է հավաքագրվի, բայց այս պարագայում ստացվում է, որ ավելանում է գումարը, ստացվում է ամսական 2 միլիարդ, ստացվում է, որ այդ 2%-ը էլի 5-600 միլիոն դրամ գումարը կազմում։ Այդ գումարը ինչի վրա է ծախսում։ Եթե նախկինում իմ նման աշխատողները անվճար աշխատում էին, զովացների ընտանիքներին անվճար իրենց հաշվում գնում այցելում են, այսօր դուք ինչի համար եք այդ գումարները վերցնում, բարոյականությունը որտեղ է, ձեզանից ինձանից գումարը բարձրացնեն, որ ինչ-որ մեկին, չգիտեմ, վարչական ծախսերի համար գումար հատկացնեն, դրա բարոյականության սահմանը ուղղակի չկա։ Չէ՞ որ 500 միլիոն դրամով հնարավոր էր, չգիտեմ, օրինակ 10 ընտանիքի խնդիր լուծել, ինչու եք դուք գնում այդ քայլին, ինչն է դրա պատճառը։ Չկա, բարոյական սահմանը չկա։ Ես հասկանում եմ, որ գործող կառավարությունը նաև այս օրենքի ուշագրավ փոփոխության արդյունքում նախքին բոլոր պարտեշտ խորհրդի անդամներին այսպեսաց հեռացրեցին հիմնադրամից, որպեսզի վարչական ծախսերը հաստատեն։ Նախկին խորհրդի ոչ մի անդամ, առավել քան վստահ եմ, որ կողմ չէր քվեարկի ոչ մի վարչական ծախսի։ Նրանք աշխատել են մաքուր ձևով, պարտեշտ անձնավորություններով, իհարկե բոլորն անխտիր, եւ այդ մարդիկ քարոզիչներ էին, քարոզիչներ էին, որ հիմնադրամը դառնար ամբողջ ժողովրդինը։ Ես ինչու համար եմ ցենց հպարտորեն ու լեզուն երկար խոսում եմ, որտեղ առաջին մարդը հիմնադրամը, որը երկու անգամ մեծ միջոցառում է կազմակերպել մասսայական գաղափար դառնալու համար, եղել եմ ես։ Ամեն միջոցառմանը շուրջ 1700 մարդ է մասնակցել, եւ մի անգամ 2.5 միլիոն, մյուս անգամ էլ 2.5 միլիոն դրամ գումարը հավաքագրվել։ Այդ գաղափարի քարոզիչը եղել եմ նաև ես։ Իսկ այսօրվա գործող կառավարությունը փոխանակ քարոզի, իրենք իրենց պարտավորությունը փոխանցեն այդ հիմնադրամին, կամ համահայկական հիմնադրամից վերցնում եք, չգիտեմ, որ ուղղությամբ եք ուղում այդ գումար, դրա փոխարեն գիտակցեք, որ հիմնադրամը ֆինանսական խնդիր ունի, եւ այդ խնդիրը պետք է լուծվի ու վերջ։ Պետք է լուծվի եւ վերջ։ Հասկանում եք, բարոյականության սահմաններ չկա։ Ես հասկանում եմ, իրենք կբերեն իրենց կողմից դրածող մարդիկ, ներող լինեն այդ մարդիկ, որովհետև եթե նրանք դրածող չլինեն, ուրեմն դեմ կլինեն։ Դեմ կլինեն, որ ամեն տարի 500 միլիոն դրամ գրպանվի զովացների ընտանիքների գումարներից։ Հիմա հուզական պահ է, շատ շատերը չեն խոսում, որ իրենց վրա հարկային բեռ է լրացուցիչ կուտակը։ Դե ստեղծված պայմաններում, եթե վարչական ծախս կա, ներողություն եմ խնդրում, եթե վարչական ծախս կա, դուք մեր հաշվից չէ, այդ ընտանիքների հաշվից մի արեք, է Պետություն, դու քո աշխքով վրա վես այդ բեռը, ինչի համար չես վերցնում այդ բեռը քո վրա։ Ինչի համար դու չես վերցնում այդ բեռը քո վրա։ Համաձայն եք թե չէ։ Դրամաբանական է ստացվում։ Եվ նորից եմ կրկնում, այսօր հիմնադրամը, նույն որ ասում եմ, գործող կառավարությունը չունի այդ մտավորունակությունը, որ ինքը հարցին լուծում տա, մեկ օրինակ ձեզ։ Հիմնադրամի շահառուների թիվը 10,000-ով կավելանա շուրջ։ Զոհված, անհայտ կորած, հաշմանդամ դարձած։ Մենակ միանվակ 10 միլիոն դրամ զոհված առաջի կարգի հաշմանդամ եւ անհայտ կորածներին տրամադրելու եւ 5 միլիոն երկրորդ կարգի հաշմանդամին տալու համար նվազագույնը 50 միլիարդ դրամի խնդիր կա, նվազագույնը։ Գործող կառավարությունը ի՞նչ քայլ արել։ Տարեկան։ Չէ, առաջ միանվակ վճարելու։ Իսկ տարեկանի հետ կապված իրենք լրի բացատրություն տան, հասկանան նոր շահառու ինչքան են լինում։ Ի՞նչ քայլ են արել, ոչ մի բան։ Դե քրոնը չի հրապարակվում ըստայության, որ տիպս հաշվարկներ արվեն, վերլուծություններ արվեն։ Եվ դա ցույց է տալիս նրանց տկարամտությունը։ Եթե դուք ինչ-որ թիվ չունեք, հաշվարկ չունեք, ինչ հիմքով եք դուք այդ բեռն ավելացնում այդ մարդկանց վրա։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ հարցադրության համար։ Ես էլ եմ շնորհակալ։